Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը կրկին խափում է Ռուսաստանին։ Նման կարծիք է հայտնել ռուս քաղաքագետ Սերգեյ Մարկովը։ Նրա խոսքով Երևանը, չնայած բոլոր հերքումներին, ունի Ղարաբաղում ականապատ դաշտերի քարտեզները։ Փաստորեն բոլոր հայ սպաները սովորել են խորհրդային կանոնադրության համաձայն, եւ այնտեղ խստորեն նշված է՝ քարտեզներ անպայման պետք է կազմվեն, ընդ որում մի քանի օրինակով։ Уставом положено составлять всегда две карты. Այդ կանոնադրության համաձայն պետք է անպայման երկու քարտեզ կազմել, որոնցից մեկը մնում է ստորաբաժանումներում, իսկ մյուսը փոխանցվում է վերև ղեկավարությանը։ Իսկ արդյունքում այն անցնում է գլխավոր շտաբ, հատուկ բաժին, եւ անկասկած այնտեղ կան այդ քարտեզները։ Ականապատված դաշտերի քարտեզների փոխանցումը ենթադրվում է նաեւ 2020 թվականի նոյեմբերի 10-ի Երակոմ հայտարարության մեջ։ Զոհվում են խաղաբնակիչներ, իդեպ զոհվում են նաև ռուս խաղաղապահներ, բայց ամենից շատ քաղաքական անձինք, ովքեր փորձում են վերադառնալ իրենց տներ, որտեղից նրանք վտարվել են էթնիկական զտումների արդյունքում։ Վերլուծաբանը հավելել է, որ ականապատված դաշտերի քարտեզների հարցը պետք է գտնվի ԵԱԿ Միսկի խմբի, ինչպես նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ուշադրության կենտրոնում։ Սերգեյ Մարկովը ընդգծել է, որ Բաքուն լիովին իրավունք ունի փոխհատուցում պահանջել Երևանից տարածքների ականապատման համար։ Սակրավորների գնահատմամբ Հայաստանի զինված ուժերը շուրջ 4.5 միլիոն ական են տեղադրել Ղարաբաղում։